Ապրել ա պետք, ապրել ա պետք։ Անկախ ամեն ինչից պիտի ապրենք։ Կոնկրետ ես երեխեք ունեմ, մեկը ուսանող ա, մեկը դպրոցական ա, մեկը մանկապարտեզ ա գնալու, հո չես կարա, ասենք, մի հատ հիմարի պատճառով, ասենք, օրինակ, երեխեքիդ թափառական սարքես, ասենք, թողես երկրից գնաս կամ չգիտեմ ինչ, կամ քո լեզուն մոռանաս, կամ մենք էլ ասենք Մաշտոցի նկարը QR կոդով չենք տեսնի, Ռուսաստանում ինչ որ մեկը կուղարկի կտեսնենք։ Չենք ուզում տենց լինի։ Ուզում ենք մեր այ սենց այգին, որ բերքը հավաքում ենք, երեխեքի հետ գալիս ենք, հարևաններն են գալիս օգնում, մեկին լավություն ենք անում, չգիտեմ, կյանքը դա է իմ հասկանալով։ Իմ հայրը միշտ ինձ ասել ա՝ գյուղում պիտի ապրես։ Չգիտեմ, ոնց որ մարդը պիտի ապրի իր պապական տանը, հայրական տանը, մանավանդ որ, ասենք, ծնողներիս միակ տղան եմ, քույր ունեմ, բայց որպես տղա միակն եմ, ուրիշ եղբայր չունեմ, ոնց կարելի է։ Մարդիկ կա ծնողներին, չգիտեմ, չեմ ուզում ասեմ թողել, բայց ծնողները գյուղում մենակ են, իրանք Ռուսաստան են, կամ ասենք Երևան են, կամ չգիտեմ։ Այդ նույն ծնողը ստեղ չարչարվում, կարտոֆիլ ա ցանում, որ ուղարկի Երևան այդ նույն ընդեղ ապրող երեխա չի հասուն մարդը, որ գյուղից կարտոշկա ուտի։ Պետք ինձ թվում է իմաստ չունի տենց քաղաքում ապրել, ավելի լավ է գյուղում ապրենք մենք մեր եղածով։